Ալեն Սիմոնյանը երբ թքեց, Ալեն Սիմոնյանը չհրաժարվեց մանդատից, դեռ անամոթաբար այդ դատախազությունն ասեց, երբ որ թքում են մարդու վրա, ասում են այնտեղ հանցակազմ չկա, չեն կարող քրգործ հարուցել, սա ծիծաղել է, չէ՞, սա զավեշտալի չէ, ես չգիտեմ սա ինչ խայտառակություն է, բայց իրենք արեցին, սրանով նրանք զոհ տվեցին, հիմա տեսեք ինչ խաղ է գնում, իրենք հասկանում են ՔՊ-ն, որ ինքը արդեն մեռնում է, ինքը այլևս չի վայելում, ինչքան էլ իրենց այս բարախլոներին, այս աղբերին հանում են դուրս, որ արցախցիների, մեր, ձեր, այս մյուսների մասին բան ասեն, իրենք հասկանում են, որ սպառված են, հիմա գնացին նման քայլի, իբրև բա տեսեք ինքը վիրավորել է, ինքն էլ բանը հրաժարվել է մանդատից, թե մենք ժողովրդավար ենք։ Իրենք ընդամենը, քանի որ հուսամ արտահերթ ընտրություններ կլինի, որովհետև ես չէի ուզի, որ մենք մինչև 26 թիվը սպասենք, տեսնում ենք, թե ամեն օր ինչեր է կատարվում, հույս ունեմ, որ արտահերթ ընտրություններ լինի։